Դիտեք, առաջին ալիք Ամերիկայի հերոստա կոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին։ First Channel America։ UNICEF-ը, Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարությունը եւ Հանրային Հերոստանգերությունը ներկայացնում են։ Հոգեկան առողջությունը այն կարևոր գրավականն է, որը օգնում է մարդուն կայանալ կյանքում, որովհետեւ եթե չկան շփումներ, ինչը բխում է հոգեկան առողջությունից, եթե չկան շփումներ հասարակության մյուս շերտերի հետ, դժվար է կայանալ որպես անհատ։ Այսպես մի բանաձև ենք մեզ համար ստեղծել, որ գուցե մենք ապրենք մեր բնական ներդաշնակ կյանքով, որովհետև ինքը ամեն ինչ տեսնում է եւ ամեն ինչ լսում է, եւ հենց այս մեր բնական ու ներդաշնակ ու գեղեցիկ կյանքը լինելու է այն հիմնասյունը իր հետագա հոգեկան առողջության կերպման համար։ Շատ կուզենայի, օրինակ, Վալիկը նաև հասկանար ծնողների էմոցիաները եւ հասկանար, որ օրինակ, եթե ջղայնանում ենք եւ դիտողություն ենք անում, դրան առանց չի, որ մենք իրեն չենք սիրում, մեկ էլ հանկարծ ինքը վատը դարձավ, պետք է պարզապես ասել, ասած, արարքը սխալ էր, դրա համար ջղայնանում եմ, Վալիկը դրանից լավը կամ վատը չի դառնում, մեկ է իրեն սիրում ես, ինչ էլ ինքը անի։ Իմ աղջիկները գիտեն, որ սխալ անելուց չպետք վախենան։ Այսինքն իրանք սխալ անելը դա սովորել է։ Ես հենց միջ ասում եմ, երբ որ դուք ինչ-որ առարկա եք սովորում, սխալ եք անում, ճիշտ է, մաթեմատիկան, երբ որ թեման նոր է, դուք այդ սխալը անում եք, սխալը անելուց հետո սովորեք։ Նույնն էլ կյանքում է, դուք պետք է ապրեք լիարժեք, պետք է սխալանեք, պետք է լացեք, պետք է ուրախանաք, պետք է ինքնավստահ լինեք, պետք է չամաչեք, դուք ձեր ուղին ունեք, դուք ինքներդ պետք է դա ապրեք։ Յուրաքանչյուր ծնող գիտի, որ պետք է ապահովի իր երեխայի անվտանգությունն ու կենսական կարևոր պահանջմունքները։ Երեխան պետք է կուշտ լինի, չմրսի, անվտանգ միջավայրում լինի եւ այլն։ Նույնչափ կարևոր է փոքրիկի ֆիզիկական առողջության հետ ուշադրության կենտրոնում պահել նրա ներքին աշխարհը, հոգեկան եւ հուզական վիճակը։ Հոգեպես առողջ, կայուն եւ հավասարակշռված անհատի ձևավորումը սկսվում է մանկության վաղ շրջանից եւ դրա համար մեծամասամբ պատասխանատու ենք հենց մենք, ծնողներս, եւ այն շրջապատն ու միջավայրը, որտեղ մեծանում է երեխան։ Մեր այսօրվա ծնողական ժողովի թեման երեխաների հոգեկան առողջությունն է։ Բարի օր, սիրելի ծնողներ, եւ շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը, եկել եք քննարկելու հերթական կարևոր թեման։ Ներարգանդային կյանքը ազդում է երեխայի հետագա ձևավորման վրա եւ այստեղ կարևոր է մոր հուզական վիճակը եւ հոր աջակցությունը։ Պետք է խնդրեմ, որպեսի հիշեք այս շրջանը մտահոգություններով, հույզերով, վախերով լեցուն ու նաեւ երջանկության պահերով։ Արևիկ, խնդրեմ, եւ արդյոք զգացել եք, որ ձեր վիճակը ինչ որ կերպ անդրադարձել է հետագայում երեխայի վրա։ Շնորհակալություն, շատ դիպուկ հարցեր իմ դեպքի համար, որովհետև ես բավականին երկար էի սպասում Բալիկիս, առաջին երամսյակի իմ դեպրեսիվ, ստրեսներով, հարցերով, հարցականներով լի ընթացքը ես հետագայում տեսա Բալիկիս 1-ից մինչև 3 ամսական վիճակում, եւ ինքը բավականին ընկճված էր։ Բավականին թույլ, շատ օրինակ էր այդ։ Իսկ հետագայում նկատեցիք նույն օրինաչափությունը։ Այո։ Այո, եւ որ ես հետո արդեն հասկացա, որ դա եղել է, այո, սա ինձ հետ է կատարվել, ես մայրիկ եմ դառնալու, եւ արդեն 4-րդ ամսից սկսած ես էսպես փայլում էի, ես ծաղկման մեջ էի, եւ որպես կին, եւ որպես պրոֆեսիոնալ, եւ ընտանիքում ինձ մոտ ամեն ինչ այնքան գեղեցիկ էր, որ երբեւե ես ինձ այդքան գեղեցիկ չէի զգացել եւ այդքան լավ չէի զգացել։ Եվ նույնը ես հետո տեսա նաեւ Բալիկի մոտ այդ կտրուկ անցումը, եւ ես կարծում եմ, որ այո, հոգեկան առողջությունը առաջին հերթին սկսվում է թող հայրիկները չնեղանան, բայց մայրիկից, եւ շատ փող կապակցված է հայրիկի այսպես վերաբերմունքից, եթե ճիշտ կլինի այդպես արտահայտվեմ, թե ինչպես է ինքը կազմակերպում եւ ապահովում այն առողջ միջավայրը, այն ներդաշնակ միջավայրը, որտեղ կինն առաջին հերթին իր վախերից զերծ է մնալու, որ իմ մարմինը փոխվեց, ինչպես է լինելու հետո, երբ որ բալիկս ծնվի, իմ կարիերան ոնց է, որտեղ մեր վախերը բավականին շատ են, չէ՞, որ միայն այդ մայրանալու մասին չէ, որ մենք մտածում ենք, երբ որ դու զգում ես, որ դու ամենասիրվածն ես, դու ամենագեղեցիկն ես, դու վստահ եղիր, որ ամենալավ մայրիկը կլինես, այս ամենը հետո արտացոլվում է եւ արտացոլվել է մեր բալիկի դեպքում։ Բնար է 3 անգամ եք անցել այս
գեղեցիկ սպասման ճանապարով, մեկը մյուսին նման չէ, երեխաներն են տարբեր։ Առաջին բալիկիս, երբ որ պետք է ունենայի, ընդամենը 23 տարեկան էի, ու այնքան շատ էր ինձ մոտ այդ հարցերը, վախերը, չեմ հասցրել այդ երջանիկ պահերը վայել եմ։ Հետո արդեն երկրորդ բալիկից, արդեն ես սկսեցի ավելի շատ կենտրոնանալ այդ երջանիկ պահերի վրա, ավելի շատ վայելեցի իմ բալիկին, իսկ երրորդ բալիկից դեպքում, որ մի տարեկան է իմ աղջիկը, դա արդեն լրիվ այլ աննկարագրելի զգացողություններ են, երբ որ ավելի գիտակից ես, ավելի մեծ ես, ավելի վստահ ես քո ուժերի վրա, գիտես ինչը, ինչպես անես։ Արդյոք դուք տեսնում եք, որ ձեր մեծ բալիկի եւ փոքր բալիկի միջև կա տարբերություն այն իմաստով, որ երկրորդը գուցե ինչ որտեղ ավելի առաջ է, ավելի հասուն է, ավելի արագ է, իսկ առաջինը առաջնեկներին բնորոշ մեր այդ վախերի եւ անվստահության ազդեցության մեջ է մեծացել։ Չգիտեմ օրինաչափությունը որտեղից է գալիս, միգուցե ծնողների փորձառությունից, միգուցե պարզապես մարդիկ տարբեր են, տարբեր բնավորություններ եւ խառնվածքներ ունեն։ Իմ երկու աղջիկներն էլ շատ տարբեր են, նույնիսկ ասա իրար հակասող բնավորություններ եւ խառնվածքներ ունեն։ Նաեւ միանշանակ երկրորդ բալիկի դեպքում ասում ես՝ լավ, ես գիտեմ ինչա, իբր արդեն այնքան փորձառու ես այն առաջնակի հետ, արդեն այն ինչ որ բաներն ավելի թեթև ես նայում, ինչ որ բաներ ավելի իմաստուն ես նայում։ Մեր հաղորդման շրջանակներում մեզ տեսնում ու լսում են ոչ միայն մեր հեռուստադիտողները, այլև մեր փորձագետը, ով գտնվում է գաղտնի սենյակում, հետևում է զրույցին ու մեկնաբանում է այն մտքերը, այն մտավախություններն ու կասկածները, որ մենք այստեղ հնչեցնում ենք։ Հետագայում մասնագետը կմիանա մեզ, նրա հետ երկխոսելու հնարավորություն կունենանք բոլորս։ Արսեն, որպես փորձառու հայրիկ, մենք խոսում էինք ներարգանդային շրջանի մասին, կարևորելով մոր հոգեվիճակը, բայց ենթատեքստում ի նկատի ունենալով, որ նաև հայրն է պատասխանատու մոր հոգեվիճակի համար։ Իմ կարծիքով տղամարդու կյանքի մեջ լինում է երկու շատ կարևոր իրադարձություն։ Առաջինը, որ ինքը ամուսնանում է, այսինքն պատասխանատվությունը վերցնում արդեն բացի իրանից իր կողակցի հետ։ Եվ երկրորդ շատ կարևորը լինում է, չգիտեմ, իմ կյանքում ամենուրեք, երբ որ պետքա ծնվի բալիկը, այսինքն դու արդեն պատասխանատու ես բացի քեզանից կնոջիցդ եւս մի մարդու համար։ Դրա համար իմ կարծիքով տղամարդու դերը ստեղ կարևոր է, որպեսզի տան մեջի, չգիտեմ, մտնոլորտը միշտ բարի լինի, լավ լինի, բացի այդ կինը իրան ինքնավստահ զգա, որովհետեւ եթե կինը տվեց ապրումներին, վայ ոնց է լինելու, ինչ է լինելու, բա ոնց ենք անելու, ինչ ենք անելու, իմ կարծիքով, չգիտեմ, խելացի գրքերից էլ եմ կարդացել, որ երեխայի վրա ազդում է։ Այսպես է գիտակցմամբ ու պատասխանատվությամբ մոտենալու պարագայում, վստահաբար ոչ միայն մայրիկն է շահում, իսկապես երեխաները եւս։ Շատ կարևոր է, որ ծնողը համապատասխան տարիքային փուլում հասկանա երեխայի պահանջները ու նաեւ այն ճգնաժամերը, որոնցով նա անցնում է։ Երբ եք առաջին անգամ նկատել ճգնաժամային դրսևորումներ երեխայի մոտ եւ ինչպես եք արձագանքել։ Օրինակ, փոքր կամակորությունը համարում եք ճգնաժամ, թե պարզապես երեխայի հույզերի արտահայտում, խնդրեմ։ Ես կուզենայի նաև նշել, որ առաջին ծնվելուց հետո առաջին ժամանակաշրջանը ծնողի համար է ճգնաժամ, ու շատ դժվար է նաև ճանաչել այդ քո ճգնաժամն է, թե երեխայի ճգնաժամն է։ Դենց կան ավանդական ճգնաժամեր, չէ, 3 տարեկան, հետո 6, մեկից 1-3, այնպես տպավորություն է, որ մարդը ծնվում է այս աշխարհ, որ ճգնաժամերը հաղթահարի ու սենց ինչ-որ ճանապարհ է մարդ արավերներով։ Բայց այդ ամեն ինչը ես կապում եմ էլի հույզեր ճանաչելու հետ, աշխարհը ճանաչելու հետ։ Իրականում կան նաև տարիքային ճգնաժամեր հենց երեխայի կյանքում, որոնք շատ այսպես նորմատիվային են համարվում։ Նույն մեկը, երեքը ոչ միայն հասարակության արձագանքով պայմանավորված, այլև շատ ներքին մղումներով, որովհետև մի փուլից մյուսին անցնելուց երեխան ինչ-որ բաներ կա, որ իրեն չեն հերիքում, եւ այս ճգնաժամի շրջանում ինքը սկսում է դրանց մասին կարծես ասել։ Այդ ճգնաժամերին առնչվել եմ, բայց շատ թեթև եմ նայել, այսպես ասած, կամակորությունը ես չեմ անվանի կամակորություն, ես կասեի, որ ինքը ուզում է ճանաչել ու ծնողը պիտի չխանգարի, որ ճանաչի աշխարհը, ասենք եթե երեխան ուզում է, ասում է, ես ուզում եմ իմ կոշիկները ես հագնեմ, դա ասում է, չէ, շտապում ենք ու զորով հագցնում ես, իմ երեխան եղել է դեպք, որ հանել է կոշիկները, ես դրա արդյունքում 15 րոպե սպասել, ինքը հանի, հետո գնա հագնի, այնինչ այդ կամակորություն չէր, դեմ սխալն էր, չէ՞, որ չթողեցի ինքը ճանաչի, ինքը անի դա քայլը։ Նպատակը ծնողավարության վերջնական նպատակ այն է, որ երջանիկ երեխա կարողանա
Այսինքն երեխան ոչ թե լինի խելացի, գեղեցիկ, չգիտեմ, հաջողակ, լիքը, հա, տարբեր հատկանիշներ կարող ենք տվել, բայց իրականում կարևորը գույնն այն է, որ լինի երջանիկ մարդ։ Ու կարծում եմ, որ երեխային այդ տարիքից արդեն իր հաջողություններով ուրախանալով, ամենամանր նորությամբ ուրախանալով, արդեն կարողանում ես իր մեջ այդ երջանիկ լինելու զգացողությունը առաջացնել։ Օրինակ իմ բալիկը 1 տարեկան է, իմ աղջիկը փոքրիկ ու նոր բաներ է անում, ու ես տեսնում եմ ինչքան է ինքը ուրախանում մեր պատասխան արձագանքից, այո։ Ու սա շատ կարևոր է երեխայի համար հենց այս տարիքում, քանի որ իսկապես իր ամեն մի հաջողություն իր համար փոքրիկ չի, շատ-շատ մեծ է, եւ սրանով ինքը ոգևորվում է, ինքնույնությունն է զարգանում եւ կարծես մոտիվացիա է ձևավորվում էլի առաջ գնալու։ Մեր վարքագիծը, մեր հոգնածությունը, մեր զբաղվածությունը կարող է անդրադառնալ երեխայի վրա։ Եվ արդյոք զգում եք, օրինակ, երեխայի փոփոխություններ երեխայի քնի եւ ախորժակի մեջ կախված, օրինակ, ձեր աշխատանքային խիտ գրաֆիկի հետ։ Ես սկզբանե չէի հավատում, որ իմ եւ բալիկիս կապը այդքան սուր է եւ իմ զգացմունքները պրոյեկտվում են անմիջապես։ Հաղորդակից անոթներ ենք մենք մեր երեխաների հետ։ Սա իսկապես մենք սկզբից այսպես զարմանում էինք, հետո դա փաստեցինք, հետո էլ քննարկման առիթ չդարձավ։ Ինչքան փոքրիկ է երեխան, այնքան մայրիկի հետ կապը շատ սերտ է։ Հենց այո, սկսած ներարգանդային շրջանից։ Ցանկացած իսկապես սուր ապրում անմիջապես պրոյեկտվել է Ֆաբիանայի վրա։ Այնպես որ ես արդեն ինձ մեղավոր եմ զգացել, որ ինքս հետևեմ եւ ինքս փորձեմ գրագետ ձևով կառավարել իմ էմոցիաները, իմ զգացմունքները եւ բոլոր ապրումները, որովհետեւ այս փուլում իմ բալիկը կախված է իմ էմոցիաներից, բայց մենք սխալվելով ենք իրենց մեծացնում, բայց անպայման փորձում ենք իրենք լինեն իդեալական, պրոյեկտում ենք մեր երազանքները, գուցե մեր չկայացած ինչ-որ բաները, ես նկարչուհի չեմ դարձել, արի փորձիր դու նկարիր, ես չկայացած պարուհի եմ, փորձեմ քեզ բալետի տանել եւ այլն, եւ հենց այստեղ է, որ մենք խաթարում ենք այդ իր բնականոն եւ հոգեկան առողջ աճի մեծացման process-ը, եւ այսպես հաճախ ես խոսում եմ եւ ինքս ինձ արդեն process-ի մեջ բռնում եմ այդ սխալների վրա, որ ես թույլ չեմ տալիս, որ ինքը իսկապես սխալվի, վայր ընկնի, մատիկա այրի, շոշափի, ձեռք տա եւ դրանով իսկ ճանաչի աշխարը։ Մենք այսօր ներգրավել ենք այս զրույցին ամենատարբեր տարիքային փուլերում գտնվող երեխաների ծնողների, եւ սա պատահական չէ հասկանալու համար այն փոփոխությունները, որ բնորոշ են տարբեր տարիքային խմբերին։ 8 եւ 13 տարեկան են ձեր բալիկները, ինչի այնտեղ սպասվում մեզ։ Տեսեք, սկզբից ասեմ մեծ աղջիկաս մասին, տեսեք, մենք սկզբից իր հետ մի քիչ խնդիրներ ունեինք սովորելու, ժամանակ անցնելու ուսման հետ, բայց ես երբևիցե չեմ ջղայնացել իր վրա։ Ես միշտ իրան բացատրում էի հետևյալ ձև, ասում էի, տես, դու հիմա այն փուլում ես, որ դու համալի ունես պայուսակ, որի մեջ ինչ-որ բաներ ես դնելու, որը հետո քեզ կյանքում պետք է գալու։ Այ հիմա դու ինչքանով կլցնես այդ պայուսակը, որից հետո օգտվելու ես, դա արդեն քո աշխատասիրությունից է կախված։ Դու կապ չունի ինչ ես ուզում։ Ինչ ուզում ես, երաժիշտ, չգիտեմ, նկարչուհի, ամեն ինչ փորձի, ամեն ինչ, եւ բարել են գնացել, երկել են գնացել, ու այն ժամանակ, երբ որ ինքը ինձ գալիս էր, ասում էր, ես էլ չեմ ուզում գնանք, մենք երբեք չենք ասել, չէ, դու սկսել ես, ուրեմն որտեւ ինչ փուճու ժամանակ ասում էին, սկսել ես, պետքա վերջացնես եւ այլն, ես միշտ ազատ եմ թողել։ Այստեղ մոտեցման փոփոխություն կա, իրոք մեր ծնողները ստիպում էին մինչեւ վերջ ավարտել երաժշտական դպրոց։ Պետքա գնաս վերջ, ուրեմն վերջ։ Ես միշտ ասել եմ, չէ, դու փնտրի քեզ, մանարի ու որ գտնես քեզ։ Հիմա օրինակ ինքը շատ սիրում գիրք կարդալ, բայց այն ժամանակ չէր սիրում, ընդհանրապես չէր սիրում, մենք իրար հետ էինք կարդում։ Ես իրան ասում եմ, որ մենք պետք է գիրք կարդանք, արել ես գիրքը համ դու կարդա, համ ես կարդամ, հետո իրար հետ քննարկենք, հասկանանք, տեսնենք, տես ինչքան օգտակար է գիրք կարդալը։ Եթե սովորելու ժամանակ ջղայնանանք երեխայի մոտ, իր մոտ արդեն ստրես է, ինքը արդեն չի ընդունել այդ սովորելը, որովհետև ինքը մտածել է, որ սովորել, ուրեմն վրան ջղայնանալ, ուրեմն այդ սովորելը շատ վատ բան է։ Ընդհակառակը, ինքը պետք է սիրի սովորել, այսինքն որպեսզի սիրի, պետք է լավ մտնոլորտ լինի, պետք է այդ անեն փոքրից էլ, երբ որ դաս եմ անում, ճիշտ է, շատ քիչ եմ անում, որովհետև ժամանակ չլինի, բայց երբ որ դաս եմ անում, ասում եմ, վայ պապա չեղավ, ինքը ասում ոչինչ, նստի, նորից ենք անում մենք, էլի նորից ու նորից, որ ինքը սիրի։
Երեխաների հոգեկան առողջության մասին բազմաթիվ միֆեր ու կարծրատիպեր կան, եւ մեր գործընկերուհին պատրաստել է մի տեսանյութ, փորձելով տարանջատել հասարակության մեջ տարածված միֆերն ու փաստերը։ Իսկ փաստերը մեկնաբանում է մասնագետը։ Միասին դիտենք։ Դե իհարկե առաջինը պետք է ծնողը օգնի։ Ես միշտ նախընտրում եմ ինքս փորձել օգնել երեխային։ Ինչի չեն կարող, հասարակությունը կարող օգնի, ծնողն էլ կարող օգնի։ Էն ամեն մի մաներմուներ հարցերում կարծում եմ որ ծնողը պետք է լինի երեխայի կողքին։ Չէ, կարող են օգնել տատիկներ, պապիկներ, կողքից ընկերուհիներ, մորքուներ, քերիներ։ Ամենալավ օգնությունը ծնողը հենց կարող ատար։ Այս հարցի մեջ կա ճշմարտության չափաբաժին այնքանով, որ ծնված օրվանից երեխայի կարիքները ճանաչել, հասկանալ ու բավարարել օգնում է ծնողը։ Բայց երեխայի մոտ կարող են հայտ գալ որոշակի խնդիրներ, որոնց դեպքում ծնողի հմտությունները, ծնողավարական մեթոդները բավարար չլինեն լուծում տալու համար, ու այս դեպքում ամոթ չէ ու նաև կարևոր է ըստ կարիքի դիմել հոգեկան առողջության մասնագետի։ Կարող է ունենա մտավոր կարողություններ, շատ բարձր, բայց ունենա խնդիր։ Կարող է լինել եւ այնպես, չեմ կարծում միանշանակ, որ այո, այդպես է։ Մտավոր ունակությունները տարիների ընթացքում են ձևավորվում։ Փող կապակցված չի։ Չէ, կարողանք իրա մեջ ներաշխարհ ունի։ Հոգեկան առողջությունը ոչ մի կապ չունի մտավոր ունակությունների հետ, քանի որ դա կապված է ստրեսի հետ։ Անպայման։ Մեկը մյուսի հետ կապված է։ Սա իհարկե միֆ է։ Երեխաները կարող են ունենալ միջին, բարձր կամ ցածր մտավոր կարողություններ եւ ունենալ կամ չունենալ հոգեբանական խնդիրներ, այսինքն հստակ պատճառահետևանքային կապ էստեղ տեսնել պետք չէ։ Մենք բոլորս էլ պետք է հոգտանենք, անկախ նրանից ունենք խնդիր թե չէ։ Եթե նյարդային լարվածություն կա, արդեն խնդիր է։ Եթե խնդիր չկա, ասենք խնդիր ստեղծել, չեմ կարծում, որ էսի ինչ խնդիրներ լինի, որ տեսանելի չլինի։ Հոգեկան առողջությունը միշտ հետևելու կարիք ունի, հա։ Չի ասի, որ դրա մենակ պատճառը պիտի լինի։ Հոգեկան մենտալ առողջությանը պետք է միշտ ուշադրություն տալ, քանզի մենտալ առողջությունը դա մարդու գործառույթի 90%-ն է զբաղացնում։ Եթե խնդիր չկա, ինչ մտածեն։ Եթե խնդիր կա, ուրեմն կարելի է բոլոր դռներ բացեն։ Ոչ, դա ճիշտ չէ։ Ինչպես ֆիզիկական առողջության դեպքում շատ ավելի հեշտ է կանխարգելել խնդիրները, այնպես էլ հոգեկան առողջության դեպքում ավելի հեշտ է կանխարգելել խնդիրները, քան հետագայում դրանք փորձել լուծել։ Ու այս հարցում շատ կարևոր է մեր հոգեհիգիենան ու ինքնախնամքը։ Հոգեբանական խնդիր բոլորը կարող են ունենալ։ Մեկը մյուսի հետ ոչ մի կապ չունի։ Դա գնահատականի հետ ի՞նչ կապ ունի։ Միգուցե ավելի շատ դրանց հավատանք սպառնում, քան նրանք, որ շատ ավելի զուսպ ունակությունների տեր, թե ընկերության առումով, թե գնահատականի։ Դա դա ինչ-որ չափանիշ է, բայց դա բացառություններ կլինեն։ Միանշանակ չի պատասխանած։ Ինչի՞ չեն ունենում։ Եթե մի օր ցածր գնահատեն, կարող են նրա հոգեկանը խանգարվի։ Ոչ, դա ճիշտ չէ։ Երեխաները կարող են ունենալ բարձր առաջադիմություն, բայց ունենան հոգեկան առողջության հետ կապված դժվարություններ, նույնքեպ նաև ընկերների քանակը այստեղ մեզ համար բավարար ցուցիչ չէ, հետևաբար բնդումը ճիշտ չէ։ Առաջին ալիքի եթերում շարունակվում է ծնողական ժողով, այսօր խոսում ենք երեխաների հոգեկան առողջության մասին։ Մեզ հուզող հարցերի պատասխանները ստանալու մի տարբերակել ունենք, իհարկե մասնագետի հետ զրուցելն է, եւ այսօր տաղավար ենք հրավիրել հոգեբան, հոգեբանական գիտությունների թեկնածու Սոսե Խաչիբաբյանին, համեցեք։ Բարի օր եւ շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Այսօր խոսում ենք երեխաների հոգեկան առողջության մասին, եւ սկզբում ծնողները տվեցին իրենց բանաձևերը, բայց մեզ հարկավոր է լսել նաեւ մասնագիտական բանաձևում, ինչ է հոգեկան առողջությունը երեխայի պարագայում։ Յուրաքանչյուր տարիքային փուլի համար, որպեսզի հասկանանք, թե ինչ բաղադրիչներ են շատ կարևոր երեխայի առողջ հոգեկանը ապահովելու համար, նաև պիտի հասկանանք, ինչ պահանջմունքներ ունի երեխան։ Այսինքն, որոնք են յուրաքանչյուր փուլի համար այն քայլերը, որոնք որ ծնողները, հատուկ եմ շեշտում ծնողները, որովհետև այո, հայրիկների դերը եւս շատ կարևոր է եւ համաչափ կարևոր է երեխայի համար, ինչ պիտի անեն ծնողները այդ բաղադրիչները ապահովելու համար։ Երևի թե պիտի տարիքներից սկսենք եւ յուրաքանչյուր տարիքի հետ կապված դիտարկենք, սկսած այո ներարգանդային շրջանից, քանի որ մենք հիմա արդեն հստակ կարող ենք ասել եւ գիտականորեն կարող ենք ասել, որ ծնողի այս պարագայում հատկապես մայրիկի հորմոնային վիճակը,
հանգիստ, հոգեկան վիճակը, հոգեվիճակը, տրամադրությունը, ապրումները եւ այլն իսկապես մեծապես անդրադառնում են երեխայի նրա զարգացման վրա, եւ այդպես էլ արդեն սկսած ծնունդից մինչեւ դեռահասություն, ու այստեղ մի շատ հետաքրքիր օրինաչափություն կա. ինչքան փոքր է երեխան, այնքան մեծ է կախվածությունը ծնողից ոչ միայն ֆիզիկական տեսանկյունից, այլև հոգեբանական եւ հուզական տեսանկյունից, այո։ Այն պահից, երբ որ բալիկը եկել է մեր ընտանիք, ամենակարևորը, ինչի պահանջ ինքը ունի, դրանք ֆիզիոլոգիական պահանջմունքների բավարարվածությունն են բնականաբար, եւ ինչը քիչ կարևոր չէ, ֆիզիկական ջերմության կարիքը։ Մեզանում տարածվել է այսպիսի մի միֆ, երևի թե, այո, չգրկելու, որ գրկին սովորի, այո, որ հանկարծ այսպես շատ հետո մայրիկներին, որոնք որ իհարկե ունեն նաև առողջ պահանջ անկախությունը սեփական ունենալու, հանկարծ չկապվի, հանկարծ այսպես, բայց իսկում հետ կապվի, որպիսի հետո կարողանա նաև կապվել աշխարհի հետ։ Որպեսզի հաջորդ փուլը մի քիչ ավելի պատկերավոր լինի, 3 տարեկանին են գալիս։ Այստեղ է Արևիկը, ում Ֆաբիանան 3 տարեկան է։ Ես կցանկանայի, Արևիկ, որ նկարագրեք երեխայի հուզահոգեբանական վիճակը այս փուլում, եւ մասնագետը արդեն կկարողանա իր մեկնաբանությունը ձեր օրինակով ավելի ճշգրիտ ու պատկերավոր անել։ Մեր կյանքը բավականին արագացել է, եւ նաեւ մեր տունը դա այն մեր պատկերացրած մեկ կետում, մեկ քաղաքում, մեկ համայնքում, մեկ գյուղում չէ, այլ մենք կարող ենք անընդհատ այսպես տեղափոխվել, եւ նաեւ որպես ծնողներ մենք կարող ենք աշխատել տարբեր երկրներում եւ տարբեր քաղաքներում։ Արդյոք ինչ որ կերպ հենց 3 տարեկանում սա ազդում է երեխայի վրա, օրինակ 1 ամսով հեռու մնալով մայրիկից։ Չնայած նաեւ այն հանգամանքին, որ ես մշտապես ասում եմ նաեւ հայրիկ ընկերուհիներից եւ ընկերներից, հայրիկ, որ կարեւորը երեխայի հետ անցկացված ժամանակի որակն է եւ ոչ թե այն քանակը, որ մենք նվիրում ենք։ Եթե երեխան ունի առողջ կապվածության, վստահելի ապահով կապվածության ձևավորվածություն մինչեւ 2 տարեկանը, ասում են, որ դրանից հետո իրեն շատ ավելի ապահով ու հեշտ է մնալ հարազատ մարդկանց շրջանում, բնականաբար ապահովելով բոլոր այն կարիքները, որը երեխան կարող է ունենալ, եւ խոսքը այստեղ կարոտելու զգաց ման մասին չի, բնականաբար պիտի կարոտի, առողջ երեխան պիտի նաև զգատա բացակայությունը եւ պիտի կարոտի։ Ինչ վերաբերում է երեխայի հետ ժամանցին, ապա դուք ինքներդ խոսքում ասացիք շատ ճիշտ, որ որակը երեխայի հետ ժամանցի շատ ավելի կարևոր է իսկապես, քան մի քանի ժամ ավել անցկացնելը։ 3 տարեկանի փուլն ամփոփելու համար եւս մեկ հարց ունենք, խնդրեմ։ Ինձ շատ հետաքրքիր է, որն է մասնագիտական խորհուրդը, երբ որ երեխան ինչ-որ բան է սարքում, հա, ձեռքի աշխատանք, նկարում է կամ ինչ-որ բաներ կպցնում իրար ու գալիս է ցույց է տալիս, չէ՞, որպես նոր ձեռք բերում։ Ինչպես է պետք արձագանքել, որտեղ շատ-շատ տարբեր մոտեցումներ են, որպես ցանկացած ծնող հիմա, քանի որ շատ է տեղեկատվությունը, կարծում եմ ու ես չեմ հասկանում իրականում որն է ճիշտ, որ այդ հոգեպես առողջ բալիկ մեծացնելու գաղտնիքի գրավականներից մեկն է։ Այս տարիքում երեխաները իրենց ձեռքբերումները շատ կարևորում են եւ իհարկե ակնկալում են նաեւ գնահատական որոշակի օրեն, բայց շատ կարևոր է ոչ միայն եւ ոչ այնքան արդյունքի վրա շեշտադրումն անել, այլ պրոցեսի։ Ես տեսնում եմ, որ դու շատ ջանք ես թափել, ես տեսնում եմ, որ քեզ նկարելը շատ դուր է գալիս, կամ ասել, որ ինձ էլ շատ դուր է գալիս քո նկարը, բայց այստեղ երբեմն մենք ծայրահեղությունների մեջ ենք ընկնում որպես ծնողներ եւ կարծում ենք, թե կամ պիտի ասենք, լավ չես նկարել, ուղի, օրինակ, պոչը շունիկի ճիշտ չի, գնա մի քիչ ավելի լավ պոչիկ նկարի, կամ երկնքի գույնը կապույտ պետք է անեիր, դու կարմիր ես արել եւ այլն, եւ մյուս ծայրահեղությունը ասել, որ դու աշխարհի ամենալավ նկարիչն ես։ Այս առիթով վերջերս կարդացած մի գրքում հանդիպեցի մի շատ հետաքրքիր օրինակի։ Հեղինակն ասում է, ես տարա նկարս ցույց տվեցի մայրիկիս, մայրիկս ասեց, «Էս ինչ սիրուն շուն ես նկարել, իսկ ես գառնուկ էի նկարել, եւ ես այդ օրվանից էլ երբեւե չնկարեցի»։ Ես հասկացա, որ ես չեմ կարողացել փաստորեն։ Այո, այո։ Եվ սա իհարկե էլի չծայրահեղացնենք, երբեմն մենք կարող ենք իսկապես չհասկանալ երեխայի նկարածը, բայց կարևորը էս ընթացքում նաեւ տեղ տալ, որ ինքը մեկնաբանի, ինքը պատմի եւ պրոցեսի վրա շեշտադրում անենք։
Երեխայի համար նոր միջավայրում հայտնվելն էլ մարտահրավեր է, եւ ամենակարևոր միջավայրը երևի տնից հետո առաջին միջավայրը, որտեղ նա երկար ժամանակ է անցկացնում, մանկապարտեզն է, ինչպես մեր Նարեի փոքրիկն է, որ պետք է շուտով մանկապարտեզ գնա, եւ հետո արդեն դպրոց, որի տարիքային շեմն էլ վերջին տարիներին փոխվել է, ու այս երկու նոր մարտահրավերները երեխայի կյանքում կցանկանայի որպեսի մեկնաբանեք, ինչ պետք է իմանա ծնողը, ինչպես պետք է պատրաստվի ինքը ու պատրաստի երեխային։ Շատ լավ։ Սրանք իհարկե տարբեր փուլեր են, բայց երկուսն էլ ունեն այն առանձնահատկությունը, որ երեխան կարծես իր համար լրիվ անծանոթ մի միջավայր է գնում, որի փորձ է եւ այնտեղ գործ ունենալու, տարբեր մարտահրավերների հետ գործ ունենալու փորձը դեռևս ինքը չունի։ Եթե մենք մոտենանք այս հարցին հենց այդ տեսանկյունից եւ պատրաստ լինենք, որ երեխան անցնելու է հարմարման իր շրջանը, որը տարբեր երեխաների մոտ տարբեր է լինում, տարբեր տարիքային փուլերում տարբեր է լինում, եթե մենք մանկապարտեզի մասին ենք խոսում, հա՞, եւ որոշակի սահմաններ տարիքային կան, որոնք որ օրինակ մասնագետները խորհուրդ են տալիս, որ դա մեկից շուտը չլինի, նույնիսկ ամենա այսպես իդեալական տարիքը կարծես համարում են երկուսը եւ երկուսի շուրջ տարիքը նախադպրոցական շրջան մինչեւ, բայց սա եւս շատ անհատական է։ Կարևոր երևի շեշտադրումներից մեկը նա է, որ սկսել աստիճանական եւ չպատկերացնենք, որ մանկապարտեզ տանել երեխային դա նշանակում է շատ օրացույցային, այսպես երկուսից կամ երեքից ուղակի որոշել եւ միանգամից տանել, դրան նախորդող ընթացքներ կան, օրինակ շատ պարզ խաղահրապարակում երեխաների հետ շատ փոքր խմբերով խրախուսել իր խաղալը, կամ ինչ որ հյուրեր գնալով, հյուր ընդունելով երեխաների հետ, հասակակից երեխաների հետ, մի քիչ փոքր, մի քիչ մեծ, բայց հնարավորինս այսպես ան ցնցում ապահովել երեխայի մուտքը դեպի սոցիալական միջավայր, եւ իհարկե պատրաստ լինել, որ կարող են լինել նաեւ որոշակի դժվարություններ, բայց այստեղ մի բան էլ կա, որ ես ինքս նաեւ որպես մայրիկ եմ կարևորում եւ զգացել եմ իմ փորձի վրա, որ եթե դու ինքդ պատրաստ ես մանկապարտեզ տանելուն երեխային, շատ հաճախ երեխան շատ ավելի արագ է միանշանակ, այո, հարմարվում է։ Տարիքային փուլերով անցանք եւ եկել հասելենք դպրոց գնալու շրջանին։ Դպրոցը հասակ երեխայի ծնողը ինչի վրա պետք է կենտրոնանա։ Կտրվելով, կարելի է ասել, իր համար շատ ավելի ազատ, շատ ավելի ստեղծագործական գործունեության ձևից, որը խաղն է, կարծես անցում է կատարում մի փուլ, որտեղ գրեթե ամեն ինչ այլ է։ Այլ է շենքը, որտեղ ինքը գնում է, հա, որտեղ չկան խաղալիքներ, այլ միայն դպրոցական միջավայրն է, մի քիչ ավելի կանոններով, շատ ավելի մեծ պատասխանատվությամբ, շատ ավելի մեծ պահանջներով, եւ հաճախ երեխան գնում է դպրոց ակնկալելով, որ առաջին օրվա սեպտեմբերի 1-ի պես պիտի լինի ամեն օր, հա, նոր պայուսակ, նոր իրեր, նոր գեղեցիկ շորեր եւ այլ եւ այլ, եւ այս արտաքին գործոնները, երբ որ արդեն իրենց տեղը գալիս են զիջելու որոշ պահանջների, որոնք որ հենց սովորելուն են վերաբերում եւ այլ եւ այլ, այստեղ այո, կարգապահությունը շատ հաճախ երեխայի մոտ կարող է լինել ընդհուպ միջև կտրուկ հրաժարում, քանի որ ինքը դեռ չգիտեր ինչի համար է ինքը գնում դպրոց եւ առհասարակ ինչ է իրենից ներկայացնում դպրոցը։ Ուստի սկսելով այս հարցը, շատ կարեւոր է նախ մենք իմանանք, որ երեխային մենք ինքներս պիտի պատրաստենք դպրոց գնալու։ Գոնե պատմենք ինչ է իրեն սպասում, գոնե պատմենք ինչ է դպրոցը, եւ իհարկե պատրաստ լինենք, որ որոշ ընթացք երեխան էլի, ինչպես մանկապարտեզի դեպքում, պիտի անցնի իր հարմարման շրջանը։ Մի քանի բան, որը կուզեի ես նշել, երեխային միշտ ճանապարհել դպրոց եւ ընդունել առանց հարցումների, առանց զգուշացումների, հա, առավոտյան այսօր քեզ լավ կպահես, լավ գնահատական տուն կբերես, չջղայնացնես ուսուցիչներիդ եւ այլն, սրանք ցանկալի չեն բոլորովին եւ լարվածություն են ստեղծում հենց սկզբից, եւ հակառակը հետ գալուց միանգամից հարցակնությունը, երբ որ սկսվում, ինչ ստացար, եւ այստեղ մի երևույթ էլ ունենք, որը ինչ որտեղ նաեւ երևի թե մշակութային է, այս համեմատությունները, հա, դու ստացար 9, շատ լավ, իսկ ով ստացավ 10, հա, իսկ ինչ ստացավ Արմենը,
ենթադրենք, կամ Լիլիթը, ու այստեղ եւս երեխայի մոտ շատ կարող է եւ ինքնագնահատականի հարցեր առաջանան որոշակի եւ սովորելու մոտիվացիայի կորուստ լինի։ Դեռահասության շրջանում ինչպես պատրաստվի ծնողը եւ ինչպես պատրաստի երեխային։ Դեռահասությունը գուցե սկսում է շատ երբեմն հանկարծակի և ծնողի համար անսպասելի, բայց երեխայի հետ մեր կոնտակտը չի սկսում դեռահասության շրջանից, և մինչև դեռահասություն մենք ունենք շատ անելիքներ, որոնք հետո կարող են պայմանավորել դեռահասության ավելի թեթև ճգնաժամի թեթև ընթացքը։ Եթե մենք մինչև դա նախորդ փուլերում ձևավորել էինք կապվածությունը, երեխային տվել էինք վստահության զգացումը, կար առողջ հարաբերություններ ձևավորված, դեռահասության շրջանը, այո, ներքին փոփոխությունները միևնույն է կլինեն, երեխայի հետ կատարվող բոլոր փոփոխությունները, որոնց մասին քիչ թե շատ գիտենք, այո, հորմոնալ զարգացման հետ կապված, ինքնագնահատականի որոշ հարցեր, հա, ես գեղեցիկ եմ, թե տգեղ եմ, բարձրահասակ եմ, թե ոչ, քաշի հետ կապված հարցեր եւ այլ, սրանք կարող են բնական ձևով լինել, քանի որ ունենք նորմատիվային ճգնաժամ, դա լինելու է այսպես թե այնպես, բայց ինչքան սուր կտանի եւ ինչքան կտուժեն այս փուլում ծնողի հետ հարաբերությունները, դա մեծապես կախված է նրանից, թե ինչպիսին էր մինչեւ դա ձևավորված հարաբերության որակը։ Նախ այսպիսի մի ոսկե բանալի կա, որը ուզում եմ կիսել ծնողների հետ, իրականում շատ պարզ մի բանաձև է, որ մենք եղել ենք դեռահաս, բայց երեխաները, որոնք որ դեռահասության փուլ են մտել, չգիտեն ինչ է դեռահասությունը, ինչ է իրենց հետ կատարվում, եւ հաճախ օգնող կարող է հանդիսանալ հենց մեր դիրքից, մեծասակի դիրքից պատմել, կիսել սեփական ապրումները կապված այդ տարիքային շրջանի հետ, որ գիտես, ինձ էլ էր երբեմն դժվար, գիտես, այն ինչ որ քո հետ կատարվում է, դա նորմալ է, ասենք որ այն ինչ որ կատարվում է նորմալ է, դա կանցնի, ես քեզ հետ եմ, ես քո կողքին եմ, եւ մենք միասին կհաղթահարենք։ Մենք այսօր փորձեցինք ընդգրկել տարիքային շատ մեծ կտրվածք եւ որքան հնարավոր էր անդրադառնալ փուլերին։ Շնորհակալ եմ շատ, որ այսօր մեզ հետ էիք, որպես մեր զրույցի այս հատվածի ամփոփում առաջարկում եմ միասին տեսանյութ դիտենք, որը հենց ծնողների հոգեկան ինքնախնամքի մասին է, այսինքն երեխայով զբաղվելով չմոռանանք մեր մասին, եւ ձեզ շատ շնորհակալ եմ եւ հրաժեշտ եմ տալիս։ Շնորհակալություն ձեզ եւս։ Շնորհակալություն։ 2 տարեկան Լեոնի մայրիկը երեխայի ծնունդից հետո առաջին կես տարվա ընթացքում դժվարությամբ հարմարվեց նոր կարգավիճակին։ Չնախատեսված կեսարյան հատում, COVID ծննդաբերությունից մի քանի օր անց, փոխված մարմին եւ անհանգիստ փոքրիկ։ Ես մենակ էի բալիկից խնամում, ամուսինս երկու տեղ էր աշխատում ու կողքից ինչ-որ օգնող չունեի գրեթե։ Հասավ այն պահը, որ ես ուղղակի էլ դուրս չէի գալիս իր հետ ու կարելի ասել մոտ 4 ամիս մենք տանից դուրս չենք եկել։ Հղիության ընթացքում հավաքել էի 16 կիլոգրամ քաշ։ Երբ որ ես ծննդաբերությունից հետո հասկացա, որ իմ փորիկը բավականին մեծ է մնացել ու ինչ-որ մարդի կողքից տենց կոնտակտ ինչ-որ արտահայտություններ էին անում, «Վայ, ոնց որ դեռ հղի լինես»։ Այդ ինձ ավելի էր ճնշում ու ես օրը մի քանի անգամ կշռվում էի։ Հետ ծննդաբերական դեպրեսիան ախտորոշում է, որը կարող է իհայտ գալ անգամ երեխայի ծնունդից 1 տարի անց։ Մասնագետի խոսքով պետք է տարանջատել դեպրեսիան կարճաժամկետ տխրությունից։ Դեպրեսիայի դեպքում ամեն ինչ ավելի երկար է, ավելի խորն է, էներգիա չկա, անհեդոնիա է կոչվում այդ երևույթը, երբ այն ինչ առաջ հաճույք էր պատճառում, հիմա ոչ մի կերպ չի լիցքավորում, հաճույք չի պատճառում, կա անքնություն, մարմնի թուլություն, այսինքն ֆիզիկական մակարդակում ին զգում է իր հոգեկան ապրումները։ Ես ուղղակի բոլորիս մեկուսացել էի։ Ես ու բալիկս էինք ամբողջ օրը երկուսով լացում էինք։ Սկսեցի արդեն հաջողել մարզումների, որպիսի եւ ոնց որ մարմինս ավելի երևի ասեմ բերեմ հետ իմ նախածննդաբերական վիճակին, եւ թե էմոցիոնալ առումով հոգեպես ավելի ինձ լավ զգամ, բայց ես ոնց որ զուտ չուզենայի ընդունել այն փաստը, որ իրոք օգնության կարիք կա, գուցե նաեւ մասնագետի օգնության կարիք կա։ Հետ ծննդաբերական դեպրեսիայից խուսափելու համար Աստղիկ Նադիրյանը հորդորում է աջակցության համար դիմել մասնագետներին։ Շատ հաճախ օրինակ դեպրեսիան առաջանում է նրանից, որ կերակրումը չի ստացվում։ Դիմել կրծքով կերակրման մասնագետի կամ բուժքույրի, ով կօգնի խուսափել ցավից, վերքերից կամ լակտոստազներից, որոնք եւս մայրիկներին շատ այսպես էմոցիոնալ ու ֆիզիկական ցավ են պատճառում։ Դիմել հոգեբանի, եթե զգում է, որ նա իր մանկությունից եկած տրավմաներն են երբեմն ակտիվանում։
Գիտակցված ծնողավարումը հաճախ ցանկալի իրականությունից դուրս է։ Երեխայի հոգսերը հոգալու համար էլ երբեմն գուցե ժամանակը չբավականացնի։ Մասնագետն առաջարկում է ունենալ իրատեսական սպասելիքներ։ Պատրաստ լինել, որ երեխան լինելու է երեխա, ես լինելու եմ մայրիկ, օրինակ ինչ-որ մի շրջան, իմ որով այն կարող է չիչնի, կամ կուրցքը ցավալու է, կամ մաշկիս, մազերիս համար ժամանակ է լինելու, պետք լինելու, որ վերա կանգնվի։ Այս փուլերը սահուն անցնելու համար մասնագետը երեխայի խնամքին զուգահեռ կարևորում է նաև մայրիկի խնամքը, չմոռանալով, որ հետծննդաբերական դեպրեսիան ախտորոշելու եւ այն հաղթահարելու ճիշտ ճանապարհը մասնագիտական աջակցությունն է։ Շնորհակալ եմ շատ, որ այսօր ձեր թանկ ժամանակից դրամադրեցիք մեզ մեր այս քննարկմանը։ Երեխայով զբաղվելու, երեխայի հետ շփվելու, երեխայի խնամքը ապահովելուն զուգահեռ կարևոր է նաև խոսել երեխային վերաբերող թեմաների շուրջ, անել դա ծնողական համայնքի ներսում եւ դիմել մասնագետների։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Այսօրվա հագեցած մեր զրույցից մի հետևություն եմ ունում անել։ Բոլոր տարիքային փուլերում լսեք ձեր երեխային, անկեղծ հետաքրքրություն ցուցաբերեք նրա ասացների նկատմամբ, ներգրավեք երեխային ընտանեկան որոշումներում եւ անկախ ամեն ինչից հաճախ ասեք, որ սիրում եք, անկամայն ժամանակ, երբ սխալներ է թույլ տալիս։ Հնարավորինս շատ ժամանակ տրամադրեք ձեր երեխային, հիշեք, որ չկա առողջություն առանց հոգեկան առողջության։ Շնորհակալ եմ, որ այսօր դուք էլ ձեր էկրաններից այն կողմ մասնակցում եք մեր ծնողական ժողովին, իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից։ Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։